Parev cez Aremadian Hayastani betagan herustadesutyan yeteri lurero hertagan togarkumn e aisor yeterov Aremadian Hayastani mech grum herutyun nagarahan vere sarki michotsov mer khakakan khntirn e antsum gadarel partser dndesakan ajitsevi Nikol Pashinyan javakhki mech turkerun guzen zspel te ruseri yev te amerikatsinere suryagan panagagh gtnvi turkyo sahmanen 3 kilometr heravorutyan vra Trump-ը կհավաստիացնե, որ Ամերիկա Միացյալ Նահանգները ոչնչացված է իսլամական պետության բարակլուխ Աբու Բաքր ալ-Բադադին։ Մադենսարանի մեջ ավարտվեցավ Գրիգոր Նարեկացին նվիրված 5-րդ հոբելյանական ընթերցումները։ Արևմտյան Հայաստան աշխարհի այն եզակի երկիրները մեկն է, որ դեգրունքները ԴԱԿ երկիրներու չվելու ընթացքին հանքրանոգ կգտնեն, թուղթս կնստեն և կցմրեն, ինչպես շատ երկիրներու մեջ այնտեղ այլ գրունքները կգտնվին պետության պահպանության ներկո և անոնց որսը արգելված է։ Այս տեսակ գրունկը երկրի վրա ամենատարածված տեսակն է, կանադական գրունկ և Գարմիր քիրքի մեջ կրանցված քեղանի գրունկներեն հետո։ Արևմտյան Հայաստանի մեջ ցմրան գրունկներու թիվը կգազմե շուրջ 2800-4200, դասնյակ հազարավոր գրունկներ դարեկան երկու անգամ չվելով Արևմտյան Հայաստանի տարածքով թաթար գարնեն Արևմտյան Հայաստանի հատուկ վայրերուն մեջ հանգստանալու, սնվելու և ուժ հավաքելու համար, գրունկը կհամարվի Արևմտյան Հայաստանի խորհրդանիշներեն մեկը։ Հայաստանի Հանրապետության Կառավարությունը հույս ունի 2020-2022 թվականներու հատվածին հասնել 7-8-9% տնտեսական աճի ցուցանիշի։ Արմենպրեսի փոխանցմամբ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2020 թվականի պետական բյուջեի նախագիծի քննարկման ժամանակ ըսավ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը. «Այս տարի մեր ընդունած միջնաժամ գետձախսերու ծրագրին մեջ մենք արձանագրած ենք, որ մեր քաղաքական խնդիրն է արձանագրել և անցում կատարել բարձր տնտեսական աճի ցևին, և այդ ցևը ըստ էության արձանագրված է 2020-2022 թվականներու ժամանակահատվածին. Մենք հույս ունենք այդ հատվածին հասնելու համապատասխանաբար 7-8-9% տնտեսական աճերու. Անգեղծ ասած այս կհամարեմ իրադեսական, նաև հաշվի առնելով այն դրամատրությունները, որ մենք ունենք այսօր մեր տնտեսության մեջ», ասավ վարչապետը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը կհամարե, որ այսօր Հայաստանի Հանրապետության մեջ տնտեսական հեղափոխությունը թափ կհավաքի այն իրողությունը, և այդ հեղափոխությունը կարելի է տեսնել հիմա արդեն նաև անզեն աչքով։ Հրաբարակ օրաթերթին մեջ հրաբարակ վերել լրագրող Անուշ Տաշտենցի հոդվածը ժողովի մեջ ամերիկյան ռազմագայանի հնարավոր դեղակայման վերաբերյալ։ Ժառանգության հիմնադրամ կիդահետազոտական կետրոնի վերլուծապան Լյուկ Գոֆին առաջարկել է Սուրիայեն դուրս եկած ամերիկյան զորքերը դեղակայել Վրաստանի մեջ, մասնավորապես հայաշատ ախալքալաքի մեջ, նախկին ռուսական ռազմախարիս Խիդարացքին, իսլամական պետությունը ապեկչական խմբավորում, ապեկչական գազմավորման հնարավոր վերակազմավորման բարակային արագ արձանագրելու համար։ Այս Լյուկ Գոֆին գոչեր է Վրաստանին գարաչարգվի թարնալ հորիզոնեն այն գոմ իսլամական բեդության հագազտման ուժ։ Սամցխե ջաբախքի լրատվական վերլուծական գետրոնի դնորեն Էդուարդ Այվազյանը մեզի հետ սրույցին հայտնեց, որ առաջարգը վրաց վերլուծապաններու և քաղաքական գործիչներու շրջանին փուրն փանավեջերու դեղի դված է։ Անցամբ ան կգարձե, որ առաջարգը վաղթ է ուշ կընդունվի։ Անոր խոսքով, թե Ռուսաստանի և թե Ամերիկա Միացյալ Նահանգները գուզեն թույլ չդալ, որ Թուրքիան դուրս կապերեն ու վերականգնե երբեմն կայսրությունը։ Նաև, ըստ անոր, թուրքերը շատ կադաղի են, և այդ է պատճառը հակառակ որ ՆԱԹՕ-ի անդամ են ու Ռուսաստանի թաշնագից, բոլորը կփորձեն զսպել թուրքերու ախորժակը։ Ան կնշե, որ այս նպատակով Վլադիմիր Պուտինի ներկայացուցիչներեն մեկը վերջին շրջանին հաջող կայցել է Ախալցխա, ուր երկու վրաց ռուսական բարեկամության գազմագերբություն հիմներ է։ Ռուսերը նաև սկսել են աշխուժորեն խոսել այն մասին, որ Բաթումին գուզեն թրքացնել, հիշեցնելով Էրդողանի հայտարարությունները, որ Բաթումը թրքական քաղաք է։ Անոր խոսքով, ջավախքի հայ բնակչությունը ևս ընդհանուր առմամբ թրական գնայի The Heritage Foundation-ի փորձակետ Լյուկ Գոֆի առաջարկին։ Էդուարդ Այվազյանը գսե, «Մենք թեմ չենք քերդերություններու ներկայության, կարևորը զսպվին թուրքո հավանականությունները Բաթումի և Ջավախքի նկատմամբ, ամբողջական հոտվածը կրնակ կարդալ մեր կայքը չեն և սկսնախբյուրեն»։ Սուրյական զորքերը փախվեր են թրքական բանակին հետ Սուրյո հյուսիսարևելյան հատվածին սահմանամեծ հրասել այնի մեջ։ Այսօր մասին հաղորդել է Սուրյական հերուստատեսությունը հոկտեմբերի 27-ին։ Սուրյո պաշտոնական սանակործակալության փոխանցման փախումները տեղի ունեցել են Ռասալային արվարձանին մոտ, և Սուրյական զորքերը հաջողել են վերականգնել վերահսկողությունը Ում Հարմալայի մեջ, Բաբլ Խեյրի, Ում Աջաբայի և Ալ Ասադյայի մեջ, ինչպես կդեղեկացնե սանակործակալությունը, Սուրյական զորքերը ներկայիս կգտնվին Թուրքիո սահմանեն 3 կիլոմետր հեռավորության վրա։ Ռասալայինը կգտնվի Հասակե նահանգի հյուսիսարևմուտքին, մայրաքաղաքեն 85 կիլոմետր հեռավորության վրա, և Թուրք-Սուրյական սահմանին։
Քաղաքը դարձել է քրդերու և թուրքերու միջև հակամարտության դաշտ, Ռեջեփ Թայիփ Էրդողանի սկսած հարձակման բահենի վեր։ Սուրիական բանակի մեծ թիվով ուժեր արդեն տեղակայվել են Հյուսիսարև Մտյան Հասակե քաղաքի քանի մը գյուղերու մեջ։ Հոկտեմբերի 26-ին սուրիական բանակի ստորաբաժանումները արդեն տեղակայվել են Ղամիշլի արևմուտքին Հասակեի մեջ։ Սուրիայի Հյուսիսարևմուտքին ամերիկացի զինվորականները հատուկ գործողության ժամանակ ոչնչացուցել են իսլամական պետություն ահապեկչական խմբավորման բարակլուխ Աբու Բաքր ալ-Բաղդադին։ Գիրագի օր այսպիսի բնդում կատարել է Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը։ Միջազգային հանրությունը ոգևորմամբ ընդունել է անոր ոչնչացման մասին լուրը, սակայն շարք մի երկրներու ներկայացուցիչներ նշել են, որ անոր ոչնչացումը չարժե ընդունիլ որպես իսլամական պետության թեմ հաղթանակը գփոխանցե դասը։ Միացյալ Նահանգները երկար տարիներ Բադադին գորոներ եւ զայն բռնելն ու ոչնչացնելն իր վարչակազմի ասկային անվտանգության բարձրակույն առաջնահերթություններ, հայտարարել է Թրամփը, Սպիտակ տունին մեջ ելույթ ունենալով քաղաքացիներու հղած հերուստաուղերձով։ Թրամփը գտնե որ ահապեգիչի գտնելու մոտավոր վայրը հաջող վերեր հայտնաբերել երկու շաբաթ առաջ, որ մեծ ամերիկացի զինվորականները ագնթեթ հետևեր են անոր դեղաշարժումին։ Վերջնարդյունքին հաջող վերը հաստատել, որ զինյալներում բարակլուխը իջևաները շենքերու համալիրի տարածքին։ Զինծառայողները այդ վայր բերվեր են 8 ուղղաթիրներով, ներխուժեր են համալիր և սկսեր են մաքրել զայն։ Թրամփը հավաստիացել է, որ որպես արդյունք իսլամական պետության բարակլուխին հետ եղած բոլոր մարդիկ կամ հանձնվեր են, կամ ալ դեղույն վրա ոչնչացվեր են։ Այս շաբաթ Մեսրոպ Մաշտոցի անվան հին ցերակրադան մադենատարանի մեջ ավարտվին հասան Գրիգոր Նարեկացին նվիրված 5-րդ հոբելյանական ընթերցումները, որոնք մտահղացեր եւ իր ժամանակի նախաձեռներ էր մադենատարանի երջանկահիշատակ տնորեն Հրաչիա Թամրազյանը։ Մադենատարանի այժմյան տնորեն Վահան Դերղևոնդյանը պատմեց, որ այս 5 տարիներու ընթացքին դեղի ունեցած նարեկացիական ընթերցումներուն կամ միջազգային գիտաժողովներու ժամանակ ոչ միայն չափազանց ուշագրապանախոսություններ հնչեր են, այլ եւ անպայման դեղի ունեցել են նարեկացիա գիտական նոր քիրքերուն եւ նարեկացի ստեղծագործություններու այլալեզու քիրքերու շնորհանդեսները։ Այս գիտաժողովի ընթացքին գիտական շրջանակներու ներկայացվեցավ վերջնական գործանում են փրկված 1308 թվականի մեծոփավանքին մեջ արդակրված նարեկացի քրիչին պատկանող հազվագյուտ ցերակիրմը։ Այսօրվա համար նախադեսած ենք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք գրունգ ստեղծագործությունը։ Սալովակյան պողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության վաստոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։